Ma'am, es floating point number-ները մեր իմացած իրական թվերն են, հա? Մինչև այդ խոսացել ենք ամբողջ թվերի մասին, նու ամբողջ թվերը, սենց ասած, կոտորակային մաս չունեցող թվերն են, այսինքն ցանկացած թիվ, որը կոտորակային մաս ունի, կոնկրետ մեզ ծանոթ է ձևով, հա, ամբողջ թվային լոգիկայով իրանց երկուական տեսքում չենք կարող ներկայացնենք, էլի։ Դրա համար կան էլի ինչ-որ մոտեցումներ են ցույց տվել, ժամանակին մի մոտեցում եղել է, որը ոչ մի ձև իրան չի արդարացրել, էլի։ Այդ մոտեցումը իրանից ինչ էր ներկայացնում, հիշողության մեջ ֆիքսում էին մի հատ բիթ, ասում էին այս բիթից այս կողմ, ոնց որ կոտորակային մասը կարտայտենք, բիթից ձախ կողմում էլ ամբողջ մասը, էլի, թվի։ Հիմա կոնկրետ այս թվի դեպքում, եթե փորձենք դա անել, 14-ը սովորական ամբողջ թվային լոգիկայով արտահայտում ենք, դառնում է 1, 1, 1, 0. Եսի պահում ենք հիշողության մեջ, 57-ն ենք արտահայտում երկուական տեսքով, այս էլ 32 մրած, չէ 60, 3-ից անոց 6. 1, 1, 1, 0, 0, 1-ը, ահա, ոշը, այս էլ բաննա, 57-ի կոդնա, հա, հիմա, քանի որ այս մի բայթ հիշողության մեջ 8-ը բիթ, հա, հիշողությունը մեջտեղից ենք անջատում, այս 4-ը բիթով կարտահայտենք ամբողջ մասը, հաջորդ 4 բիթով կարտահայտենք կոտորակային մասը, նում հասարապես այս դեպքում կոտորակային մասը չեմ կարա, հա, մի բայթում տեղավորացնեմ, էլի։ Ինչքանը որ կարողանում եմ տեղավորացնում եմ, վերցնում եմ մի բայթել, ու քանի որ մեր ամբողջ մասի հետ աշխատանքն ավարտվել է, ասես 0-ներ կլցնեմ, ու այստեղ կավելացնեմ այդ կոտորակային մասի ավելացած բիթերը, էլի։ Ահա, հիմա առաջին թերությունը որն է այս մոտեցման։ Այն որ 14.57-ը շատ փոքր թիվ է, բայց արդեն 2 բայթ հիշողություն է զբաղեցնում, դա արդեն լուրջ թերություն է։ Մյուս կողմից է, ժողովուրդ, ցանկացած թե բարձր մակարդակի լեզու, թե ասեմբլեր մակարդակի լեզու, հիմնականում տվյալ պահելու համար, միատիկ պարզագույն տվյալ պահելու համար տալիս է մաքսիմում մինչև 8 բայթ հիշողություն։ Կան ինչ-որ բացառություններ, այդ բացառությունների մասին կխոսանք, երբ որ ասեմբլերի մասին խոսանք, էլի։ Այսինքն, դաժե այս floating point number-ը, եթե ես ուզում եմ հիշողության մեջ պահեմ, էլի մաքսիմում 8 բայթի մեջ եմ, հա, պահելու։ Հիմա եթե նույնիսկ այս փոքր թիվը, հա, 14.57-ը, 2 բայթ հիշողություն է ուզում, դե մի քիչ ավելի մեծացնում ենք թիվը, բավարշե հիշողության հետ լուրջ խնդիրները կսկսեն առաջանալ, էլի։ Մասնապես ստորակետով թվերն էլ ու մեր համար կարող է այդպես լուրջ նշանակություն չունենան, բայց շատ դեպքերում, ինչ որ գիտական հաշվարկների դեպքում, ստորակետով կամ կոտորակային մասի լուրջ ճշտություն պետք է պահվի։ Ինչ նկատի ունեմ։ Խոսքի ունենք սենց ինչ որ թիվ, կամ լավ բերեք քիչ ինձի համար, 125, ամբողջ 1, 9, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 1, 0, 1, 1, 0, 9, 8, ոչ, այսինքն մի հատ տանդուր թիվ ունենք, հա, հիմա մեր համար եթե այս թիվը տային, կասենք բանը, հատեսի նույն 125 ամբողջ մեկնա, լավ, կողքդ կտեսնեինք 5-նա, կկլորացնեինք, կասենք 125 ամբողջ 2-նա, բայց այդ գիտական հաշվարկի մեջ, հա, ինչ-որ լուրջ գիտական հաշվարկների դեպքում, դաժե այս 5-ը իրանց հետաքրքրելու է, էլի, որը փաստացի ոչ մի լուրջ փոփոխություն չի կատարում թվիս մեջ։ Օրինակ, որ դեպքերում, հա, կարանք ես այտենց ճշտության մասին խոս գնելի։ Չէ, ի՞նչ կոնստանտ։ Հա, մի հետ լուրջ հաշվարկ կատարելուց կամ այնտեղ կա էլի մաթեմատիկայում ինչ-որ Y անունով թիվ, հա, այդ Y-ն հավասար էր 1.7-ի, տոլի 2.7-ի, չէ, 1.7-ի, 2.7-ի, всё, օքեյ։
Նեսի իրականում կլորացրած է, էլի ինքը շարունակությունն էլ ունի, զուտ չեն գրում, հա։ Մյուս կողմից է ինչ որ քվանտային ֆիզիկա կա, մոլեկուլար ֆիզիկա կա, այդ դրանք էլ արդեն մոլեկուլների զանգվածի վրա են խորանում, մոլեկուլի չափսի վրա եւ այլն եւ այլն։ Ոչմ, այսինքն կոտորակային թվի մեջ այ տենց ինչ որ գիտական բաների հաշվարկների ժամանակ ոնց որ կարան առաջանան շատ լուրջ ստորակետով թվեր։ Մասնապես այս թիվն էլ ես հաստատ կարամ վստահեցնեմ, եթե այս լոգիկայով հիշողության մեջ պահենք, 8-ը բայթում չէր արտահայտվելու ոչ մի ձև, հա։ Ну, 8-ը բայթի մեջ չէր տեղավորվելու, բայց կոդ ունենալու ենք։ Ինչ էր լինելու overflow, հա, այսինքն այն ինչքան մասը որ տեղ չարեց, դա էլ դուրս էր թափելու։ Խոսքի կարող է այստեղից սկսած արդեն երկուական կոդը overflow տար։ Հիշողության մեջ չարտահայտվեր։ Հիմա ընդհանուր միտքը որն է, որ այս մոտեցումը, այս թերի մոտեցում կոչվածը շատ շուտ ձեր թվային արժեքի ճշտությունը կորցնում է, overflow-ի է բերում, էլի։ Էդ էլ իրականում լուրջ խնդիրների է բերել, դաժե մարկային զոհերի է բերել։ Մասնապես սարք է եղել, մարտական տեխնիկա է եղել, որը կոորդինատների հաշվարկը կատարել է այսպես մոտեցմամբ, հա։ Կոորդինատների հաշվարկի մեջ էլ ինչ որ ճշտություն է կորել, փոսքը սխալ ուղությամբ է տեղի ունեցել, հա, կոորդինատները սխալ են ստացվել, սխալ ուղությամբ այդ հրթիռը գնացել է կրակողների տեղը պալիտ են արել չորացած ու հակառակ փոսքը տեղի ունեցել, 23 հոգի զոհատ, հա, գրանցվել։ Դա իհարկե Իրաքի պատերազմի մասին է գնում խոսքը, Ամերիկա, Իրաք, տենց, ովշեմ։ Բայց դրանից հետո է հենց, որ որոշել են այս մոտեցումից լրիվ հրաժարվել, էլի։ Մասնապես այդ նոր մոտեցում ստեղծելու համար էլ այս համասարանն է սկսել աշխատել։ Համասարանի հապավումը IEEE-ը կամ IEEE, էլի ավելի սիրուն կլինի, տենց ասենք։ IEEE անունով համասարանն է, հապավումն էլ բացվում է Institute of Electronics and Electricity Engineers, այսինք էլեկտրականության եւ էլեկտրաէներգիայի ինժեներների համասարան, էլի։ Ու այդ ուղությամբ աշխատող ինժեներների համասարան։ Ահա։ Հիմա ընդհանրապես այս համասարանը համակարգչային սարքավորումների տեսանկյունից լիքը ստանդարտներ է ստեղծել, հա, ստանդարտ մոտեցումներ, թե ինչպես սարքի կառուցվածքը տրվի կամ ինչ ձևով հիշողության հետ աշխատենք եւ այլն եւ այլն։ Այդ մոտեցումներից մեկն էլ հենց floating point numbers-ի երկուական տեսք տալն է, էլի։ Մասնապես 754-րդ ստեղծված մոտեցումն է կամ 754 պրոտոկոլի տակ է գտնվում այդ floating point numbers-ի երկուական տեսք տալու լոգիկա։ Ու ինչու՞մն է կանոնում այդ մոտեցման գաղափարը։ Դա ապավումը Institute of Electronics and Electricity Engineers, այսինք էլեկտրոնիկայի եւ էլեկտրաէներգիայի ինժեներների համասարան։ Հորոցա ինչ է ուզում ասել։ Հա։ Հիմա ընդհանրապես ժողովուրդ, եթե դուք այն հաշվարկներ կատարելուց, հա, հաշվիչի հետ աշխատելուց շատ մեծ թվեր, եթե բազմը պատկեք իրար, սովորական կալկուլյատորի մասին է, էլի գնում խոսքը, հեռախոսի մասին էլ չի։ Շատ մեծ թվեր բազմը պատկեք իրար կամ շատ փոքր թիվը բաժանեք շատ մեծ թվի, կարողա սենց մի հատ տարօրինակ արժեքի հանդիպեք։ Նախորդ դասից տարբերվի ուրիշ բան։ 3.12 ինչ որ Y խոսքի մինուս 10։ Հա, սենց ինչ-որ տարօրինակ արժեք հանդիպեք։ Սի իրականում ձեր հաշվիչը նորմալ աշխատում է, ոչ մի խնդիր չկա, պրոստը ձեր վերջնական արդյունքը բերված է մանտիսային տեսքի, հա, այն արդյունքը, որը դուք սպասում էիք տեսնել, դա մանտիսային տեսքով է արտահայտված։ Մասնապես այս արժեքը համարժեքա սրան։ 3.12 անգամ
10-ի մինուս 10 աշյան։ Մասնարպես ես ետարը, ու բացվումա որպես էքսպոնենտ, ու ծույցա տալիս, թե եի ձախ կողմում գրված թիվը, բազայի ինչ աշյանով պետք է բազում պատկեք, որ ստանաք են արդյունքը, որը սպասում էիք։ Մասնարապես վիկսեք, որ բազա բարն օգտագործեցի, քանի որ ես էլ տասական թիվա, տաս հինքի մասին հագնալու խոսք էլի, բայց մենք հանգիս կարանք այս միտքը նաև օգտագործենք երկուական համակարգում, ու մեր EEEE 754 մոտեցումը հենց դրել է իրա, որպես գաղափար, հենց դրա վրա հիմնվել էլի. Ու էքսպոնենտն էլ թարգմանաբար ցուցիչն է։ Ցուցիչ։ Չէ, չէ, big integer-ը իրականում բան է։ Fake հարած թիվ է, հա։ Այնտեղ ինքը զանգված է իրանից ներկայացնում, մեջը ամեն մի զանգվածի ամեն մի էլեմենտը միատիկ թվանշանն է արտահայտում քո այդ մեծ թվի, հա։ Օրինակ, այսինքն թիվը ոչ մի սովորական պարս տիպի մեջ դու չես կարանալու պահես, նույնիսկ ամբողջ թիվ որպես, էլի։ Big int-ն էլ ասում է, ես քեզի թվանշան կտամ հնարավորություն, բանը, դու էլեմենտների մեջ պահի թվի թվանշանները, գործողություններն էլ ես նույն ձևի fake կանեմ, իմիտացիա կանեմ, յանի դու գումարում ես անում։ Այսինքն իրականում էլեմենտ առ էլեմենտ գումարելու է, էլի։ Դրան հետագայում երբ որ արդեն ծրագրավորման լեզվի անցնենք, դուք սեփական բիգինթ էլ էլի կստեղծեք, դա իրականում շատ բարդ բան չի։ Շատ ավելի բարդ բաներ էլ կան։ Օքեյ։ Այ դրանք է կստեղծեք։ Հիմա ընդհանուր միտքը որն է, հիշողության մեջ օրդ արդեն պահվում է ձեր այս մանտիսա կոչվածը, այստեղ, այս արտահայտության մեջ, սա ձեր մանտիսան է, սա էլ ձեր էքսպոնենտն է, թե ինչ էքսպոնենտով պետք է մանտիսան բազում պատկենք, էլի։ Հիմա հիշողության մեջ դրվում է սենց մի հատ խնդիր, պետք է պահենք մանտիսայի մասին որոշակի ինֆորմացիա, մեկ էլ էքսպոնենտի մասին որոշակի ինֆորմացիա։ Ֆիքսվեք այն արտահայտությանս վրա, որ մաքուր մանտիսա չենք պահելու կամ մաքուր էքսպոնենտ չենք պահելու, հա, ինչ որ դրա հետ կապ ունեցող ինֆորմացիա։ Մասնարապես երկուական թվերի տեսանկյունից էլ մենք կարանք ստանանք ստորակետով թիվ, այս մոտեցման մասին արդեն կարաք մոռանաք։ Օրինակ, այսինքն ինչ որ կոդ ենք, հա, ստացել։ Հիմա ընդհանուր մանտիսային տեսքի գաղափարը մի հատ հասկանանք, քի են այս մանտիսային տեսքը օգտագործում, հետո նոր անցնենք առաջ։ Ընդհանուր միտքը սա է, որ սաղ թվային արժեքը գցեն ստորակետի աշկող, ստորակետի ձախ կողմում էլ պահեն մի հատ 0-ից տարբերվող արժեք։ Ընդհանրապես, եթե դուք ուզում եք ձեր թիվը բերեք մանտիսային տեսքի, կամ մի հատիկ պահանջ, հա, մի հատիկ պայման, որ դեռ հեռախոսի միջից դուրս գանք։ Կամ մի հատիկ պայման, այդ պայմանին հետևեցինք, վսյո, մանտիսային տեսքը կստանանք։ Պայմանն էլ ինչումն է, ասում է ստորակետի ձախ, այսինքն ամբողջ մասում պահել 0-ից տարբերվող մի հատիկ թվանշան։ Պրիտոն թվանշան, թիվել չէ, էլի։ Հիմա, եթե տասական համակարգում 0-ից տարբերվող թվանշանները 9 հատ են, երկուական համակարգում գործը ավելի հեշտ է։ 0-ից տարբերվող միակ թվանշանը դա 1-ն է։ Ու վсё։ Այսինքն, երկուական համակարգում, եթե ես ուզում եմ թիվս բերեմ մանտիսային տեսքի, պետքա ստորակետի ձախ պահեմ մի հատիկ 1։ Ու վсё, բրծավ խնդիրը։ Հիմա ի՞նչ։ Հեսա կհասկանանք, էլի։ Կոնկրետ այն նախորդ դեպքով մենք ի՞նչ արեցինք։ Համ փորձում էինք ստորակետի աշկողը պահենք, համ ստորակետի ձախ կողմը։ Հիմա այս մանտիսային տեսքի բերելու պլյուսն է նա, որ դու քո թվային արժեքի հիմնական կոդը սաղ լցնում ես ստորակետի աշկողը։
Ու կպահենք մենակ ստորակետի աշկովում։ Մեկ էլ էքսպոնենտի մասին ինչ որ արժեք կունենանք, վերաբերվող ինչ որ արժեք, որից հետագայում կստանանք մեր թիվը։ Հեսա վերջում կտեսնենք, որ շատ ավելի ուշ ենք մենք ճշտության կորցնելու խնդիր ունենալու, այս մանտիսային տեսքով, եթե երկուական տեսքերը պահենք, էլի։ Այս դեպքում կան թվեր, որոնք ավելի լուրջ ճշտություն են, հա, պահանջում։ Այսինքն ստորակետից աճ, խոսքի մի 10-20 հատ էլ թվանշան, էլի։ Հիմա այն հին մոտեցումը հաստատ overflow էր տալու, IEEE 754 մոտեցումը գոնե խելքին մոտ արժեք տալու է։ Ճշտության հետ մինուս կամ ճշտության հետ կապված խնդիր ալյուբոմ ու առաջանալու է, որովհետև մենք հիշողությունը չենք կարող անվերջ վերցնենք, հա, ինչ որ պահի թե ստեղով, թե այդ հին մոտեցմամբ մենք overflow-ի բախվելու ենք, էլի։ Բայց շատ ավելի ուշ ենք մենք overflow-ի բախվելու IEEE 754-ով։ Ահա։ Մասնարարպես, հիմա եթե ես ուզում եմ այս թիվը բերեմ բանի տեսքի, մորոց, մանտիսային տեսքի, պետք է նենց անեմ, որ ստորակետի ձախ մնա այս մի հատիկ մեկը։ Ու հենց ստեղից էլ թվի անունը գալիս է, էլի, floating point unit։ Այսինքն լողացող կետիկով թիվ, հա, unit ասեցի, number կներեք։ Հիմա այս կետին պետք է տեղափոխենք, բերենք, հասնենք այստեղ։ Մասնարարպես 10-ական համակարգում, եթե մի հատ պահ կա, հիշենք, օրինակ ունենք sense թիվ 54.31, եթե ես սրան բազում պատկեմ 10-ով, հաստացի կարելի ասել, որ ստորակետը մի հատ աճ է գալիս ու աճ է գալի ու վերջ։ 54.543.1 ենք ստանում։ Կամ եթե ես այս թիվը, նույն 54.31-ը բաժանեմ 10-ի վրա, ընդամենը ստորակետս մի հատ ձախ է գալու։ Այսինքն ստանամ 5.431։ Վсё։ Հիմա 10-ն էլ 10-ական համակարգում ով է 5-ը, հա, բազան։ Եթե ես այս թիվը բազում պատկեմ, քանի որ սա երկուական կոդ է, բազում պատկեմ երկուական համակարգի բազայով, ստորակետս մի հատ առաջ կետը։ Բաժանեմ երկուական համակարգի բազայի վրա, ստորակետս մի հատ ձախ կգնա։ Ну, հիշում ենք, որ երկուսի կոդն էլ երկուական համակարգում նույն 10-ն է։ Ինչ բերեք sense գրեմ։ Այսինքն ես ինչ որ քանակությամբ հիմա ինչ եմ ուզում անեմ, այս ստորակետը բերեմ ստեղ։ Այսինքն պետքա ձախ տեղափոխվի։ Դրա համար պետքա ինչ որ քանակությամբ բազայից վրա բաժանեմ։ Բաժանած 10-ի ինչ որ աշյանի վրա։ Հիմա հասկանանք ինչ աշյանի վրա։ Մի անգամ եթե բաժանեմ, ստորակետը կգա ձախ։ 2, 3, 4, 5, 6, 7, 8, 8 աշյանի վրա, հա, պետքա բաժանեմ, որպեսզի ստորակետս հասնի ստեղ։ 9-ը չէ, էլի, 9-ի վրա բաժանենք, ստեղ կլինի։ 8։ Հիմա եթե ես գործողությունը կատարեմ, այդ բաժանման գործողությունը, ես մանտիսային տեսքի բերման այդ միակ պայմանը կատարելու եմ, էլի։ Բայց դե մի հատ ուրիշ խնդիր է առաջանում։ Մա ոնց օրինակ 5.431-ը 54.31 թիվը չի, նույն ձևի էլ այս մեր ստացած կոդը այս սրա այդ բաբշե կապ չունի։ Այսինքն ես պետք է հնարավորություն ունենամ այս վերջնական արդյունքից հետ վերականգնեմ իմ սկզնական կոդը։ Որպեսզի սկզնական կոդս էլ վերականգնեմ, ինչ եմ անում, բաժանել եմ 10-ի, 10-ի 8 հաշանի վրա, մի հատ էլ կբազում պատկեմ 10-ի 8 հաշան։ Նա մասնարարպես, եթե ես այս արտահայտության մեջ կատարեմ այս գործողությունը, կստանամ մանտիսային տեսքս։ Այն էլ պետքա գրվի նորից։ 102-ական 8 հաշ։ Всё։ Հիմա աստեղ էլ ինչ
0.0-ով ինչ որ բան ստանանք, այդ դեպքում պետքա բազում պատկենք, հա, որ ստորակետը աճ պետքա գնա, որ 1-ի հանդիպի։ Հեսա մի հատ օրինակ ցույց կտամ, էլի։ Ահա։ Հիմա աստեղ ինչ ենք տեսնում, ասեցի, որ E-10-ը համարժեքա, որ գրենք սենս մի հատ բան։ Հիմա աստեղ էլ IS-ի համարժեքա, որ գրեմ այսպես։ Ուրեք սենս անել։ Այսպես գրեմ։ Մեկ ամբողջ 0, 1, 1, 0, 1, 1, 0. Ախ, եմ ես կան երկար թիվ գրե։ Որ դուք տետրի մեջ կարջ դիվեք, չէ գրե։ Որ վատագույն դեպքի վրա ցույց տամ, էլի։ Օքեյ։ Սյո։ Այսի էլի բերեցինք մանտիսային տեսքի։ Ու հիմա հիշողության մեջ էլ պահվում է այն արժեքները, որից ես կկարողանամ հետ վերականգնել իմ մանտիսային տեսքը։ Մասնարապես ինչ նշեցինք, որ ստորակետի ձախ պահվելու է միշտ 1, հա՞։ Ստորակետի ձախ կողմում միշտ 1 է, էլ հիշողության մեջ խի է արտահայտենք։ Անիմաստ է, հա՞, դառնում։ Всё, այս 1-ը չենք պահի, փոփոխվող արժեքը որն է, որը ցանկացած այլ իրական երկուական կոդի համար փոխվելու է։ Այսի Այսքանը կպահենք հիշողության մեջ, մեկ էլ կարա փոխվի սա, հա՞, այսինք էքսպոնենտի ցույց տված թիվը, ու ինչ որ ինֆորմացիա էլ կպահենք այդ թվի մասին, հա՞, այ մանտիսային տեսքի պահանջը որն էր, ընդհանրապես ասում է ստորակետի ձախ պահի 0-ից տարբերվող մի հատ թվանշան, երկուական համակարգում է 0-ից տարբերվող միակ թվանշանը դա 1-ն է։ Եթե միշտ 1 ենք պահելու, հա՞, լյուբոյ թվի համար դա 1-ը լինելու։ Խի պահենք հիշողություն զբաղեցնենք, հա՞, այդ մի բիթը կխնայինք խոսքի նշանի համար։ Հիմա իրական թվերն էլի կարան լինեն եւ բացական, եւ դրական։ Դրա համար հիշողության մեջ մենք ունենալու ենք 3 արտահայտվող արժեք։ Նշանի արժեքը, այս կոտորակային մասը մանտիսային տեսքի, ու ինֆորմացիա կապված է էքսպոնենտի հետ, ցուցիչի հետ, всё։ IEEE 754-ն էլ երկու դեպքա քննարկում, ու իրականում 3 դեպքա, բայց այն երրորդ դեպքի հետ մենք չենք առնչվի։ Այո։ Ամբողջ մասը լսում ենք կոտորակային մասի մեջ, որ մենք էլ երկու դաշ չունենանք պահելու։ Նայ, կան իրականում վատ դեպքեր։ Դու ցանկացած ամբողջ թվի համար վերջավոր երկուական տեսք կարաս ստանաս։ Բայց նույնը կոտորակային մասի վերաբերյալ ճիշտ չի։ Հա՞։ Կոտորակային մասը, եթե ուզենաս բերես երկուական տեսքի, վերջավոր արժեք կարող է ինչ-որ դեպքում չստանաս։ Օրինակի համար, դաժե սենց-սենց պարզագույն թվի համար, 0.1-ի համար, հա՞, սրա համար մենք վերջավոր երկուական տեսք չենք կարա ցույց տանք, հենց հաշվարկների տեսանկյունից։ Բայց հիշողությունը, քանի որ անվերջ չի, հանգիստ կարանք հենց սրա կոդը պահենք։ Նա կոդը տարբերվելու է, իրականում, եթե այդ կոդից բերես 10-ական տեսքի 0.1 չես ստանա։ Բայց դե IEEE-ն էլի ունի իր թերությունները։ Դրա մասին հեսա դասի ընթացքում հա կխոսենք, էլ։ Հիմա ի՞նչ է ուզում ասի։ Հա, ոնց նշեցի, ժողովուրդ, հիշողության տեսանկյունից IEEE 754-ը քննարկում է երկու դեպք։ Այդ ճիշտ երկու դեպքի մասին մենք կխոսանք, իրականում 3 դեպքա քննարկվում, երրորդի մասին հետո կարող է պահի տակ նշեմ, էլի։ Քննարկվում է մի հատ 4 բայթի դեպքը, այսինքն 4 բայթի հիշողության մեջ երկուական IEEE-ով կոդ պահելու դեպքը ու 8 բայթի դեպքը։ Մասնարապես մեր 4 բայթ հիշողությունը բաժանվում է ինչ-որ դաշտերի, 4 բայթն էլ է 32 բիթ, հա,
Հիմա ինչ նշեցի։ Մենք ինչ պետքա պահենք իրական թվի մասին, հա, ինֆորմացիա, ինչ ինֆորմացիա պետքա պահվի այս 4 բայթի մեջ։ Առաջինը թիվը կարա լինի բացական ու դրական։ Հետևություն մի հատ sign bit։ Ընդամենը մի բիթա, ձախից առաջին բիթը, այդ sign bit-ն է։ Ստեղ բանը, ի տարբերություն ամբողջ թվային նշանից կախված հիշողությանը նայելուն, այս EAAA-ով նշանից անկախ ու նշանից կախված դեպքեր չի քննարկվում։ Ցանկացած EAAA-ով պահված իրական թվի արժեք, իրա նշանի բիթը ունենալու է, դա միշտ տենց է։ Ու ինչ որ լրացուցիչ կոդի հաշվում էս կողմեն կողմ, էդ էլ չկա։ EAAA 754 մոտեցման մեջ երևի միակ հեշ բանը այդ նշանի բիթի հետ կապված գործողություններն, որը տարբերվում է բանից, integer data-ների դեպքից։ Հիմա sign bit-ի մասին ինֆորմացիան պետք է պահենք, ինֆորմացիա այս էքսպոնենտի վերաբերյալ, քանի որ հիշողության մեջ մենք միշտ պահելու ենք երկուական կոդեր, բազայի մասին ինֆորմացիան էլի չենք պահի, հա, միշտ տենց է լինելու, խիպանք։ Հիմա 32 bit հիշողության դեպքում sign bit-ի 1 bit հիշողությունից հետո գալու է 8 bit էքսպոնենտի bit-ային դաշտ, էլի 8 bit-անոց էքսպոնենտի դաշտ։ Չէ, նայ, մենք ոչ թե պահում ենք 1-0-ի 8 հաշանը, այլ պահում ենք մենակ ես 8-ը, 8-ին վերաբերվող ինֆորմացիա, հա, եսի, կարա 9-ը լինի, իրականում դու 32 bit հիշողության մեջ կարաս մինչև 253 էքսպոնենտ ստանաս, ու նորմալ պահվի էդի, ոչ մի խնդիր չառաջանա, հեսա կանդրադառնանք, էլի դրա։ Հիմա sign bit-ի համար 1 bit հիշողություն, 8 bit էքսպոնենտի համար, տակն էլ ինչ մնում է, էդ էլ նախատեսված է այս մանտիսայի կոտորակային դաշտը պահելու համար, այսինքն ֆիքսեք, որ կոտորակային դաշտը, այս ամբողջ մասի վրա էլ ոչ մի ձև ուշադրություն չենք դարձում։ Կոր 53, 254 կներես, հա, տե հատուկ դեպքեր էլ կան, կանդրադառնամ էլի հեսը։ Հա, դու հիշողության մեջ, հա, ստես EAAA-ով, եթե բան պահեցիր, քո վերջնական արդյունքի մանտիսային տեսքը եթե ստացար, մինչև 2254 աշյան կարաս ունենաս, էլի այդտենց դեպքեր, հետել էլը մենակ 32 բիթում, 8 բայթ հիշողությունը 64 բիթանոց դեպքն է, իրականում ոչ մի նոր դաշտ չի հայտնվելու, այդ հին դաշտերը իրան չափսերը փոխում են, լոգիկայի փոփոխություն էլ չկա, էլի, հեսա այդ էլ կգրեմ։ Հիմա ոնց նշեցի, sign bit-ի ու էքսպոնենտի համար հիշողությունը երբ որ առանձնացրեցինք, 32 bit-ից տակը ինչ մնաց, էդ էլ կհամարվի արդեն կոտորակային մասը, ու տակն էլ մնում է 23 bit հիշողություն, այսի fraction-ն է, ու թարգմանաբար հենց դրոբնայա չաս, էլի, կամ կոտորակային մաս, fraction, հիմա, մասնարապես եթե սենց արժեք ունենանք, ու ստե նշանի պահով ոչ մի բան չի նշվել, ենթադրենք ինքը դրական թիվ է, դրական թվի կոդը դե պլյուսի ու մինուսի կոդերը չեն փոխվում, այդտեղ խնդիր չկա, հիմա դրականի վերաբերվող ինֆորմացիան ստե գրվելու է 0, այս էքսպոնենտի դաշտում պահվելու է 8-ին վերաբերվող ինֆորմացիա, fraction-ի դաշտում էլ պահվելու է այս կոդը, ու վսյո։ Հիմա 8 բայթի դեպքում էլ ձեր հիշողությունը մեծանում է, բայց ոչ մի այլ փոփոխություն տեղի չի ունենում,
Զուտ բիթային դաշտերն են, մի քիչ չափսերը փոխում։ Sine bit-ի վերաբերյալ պալիմոմում նոր նշանով թիվ մենք չենք կարող հայտնաբերենք, դրա համար էլի մի բիթ, հա։ 1 բիթ։ Այսի sine bit-ն է։ Հետո։ Արդեն 11 բիթ հիշողություն առանձնացվում է էքսպոնենտի դաշտի համար։ Ու Տակն էլ ինչ մնաց կհամարվի արդեն fraction։ Հիմա 64 բիթանոց հիշողության մեջ էլ մենք 12 բիթը արդեն զբաղեցրել ենք, տակը մնում է 52 բիթ։ Fraction։ Դա տենց որոշված է, ստանդարտ է։ IEEE 754 մոտեցումը 8 բայթ հիշողության մեջ, եթե ուզում եք ստորակետով թվային արժեք պահեք կամ իրական թիվ պահեք, թույլ է տալիս, որ դուք 8 բայթի դեպքում ձեր էքսպոնենտը, մանտիսային տեսքի էքսպոնենտը 11 բիթանոց լինի։ Դա լահրելի հնարավորություններ է, էլի բացում։ Սա արդեն խոսքը գնում է մինչև 1020, չէ, 2046, հա, 2-ի 2046 հաշյան թվերի մասին, էլի։ Այդքան եկա տարածք դրամադրում ձեզ։ 54 իրականում 56-ի կոդը, 256-ի կոդը 8 բիթում չի պահվում դրա համար, 255-ի դեպքը հատուկ է, դրա համար 254-ի մասին ենք խոսում։ Այդ հատուկ դեպքերին հələ կանդրադառնամ, էլի։ Ահա։ Հիմա մի վարքյան։ Հիմա մի հատ անդրադառնանք այն դեպքին, երբ որ մեր թվային արժեքի մեջ, ու մեր երկուական կոդը խոսքի այս տեսքի է։ Ու ասում ես, սրան պետքա բերենք մանտիսային տեսքի, հա, ոնց ենք բերել։ Ինչ էր մանտիսային տեսքն ասում, պահի ստորակետի ձախ միատիկ 1, հիմա ստորակետի ձախ կողմում այդ 1-ին չենք գտնում, բայց աջ կողմում ենք գտնում, հեսա այդ 1-ը։ Ինչ պետք է անենք, ընդամենը պետք է այդ ստորակետը բերենք հասնենք ստեղ։ Որպեսզի ստորակետն էլ գա հասնի ստեղ, պետք է բազում պատկեն բազայից, այսինքն 1-2-10 կոդի 1-2-3-4-5-6 հաշանի վրա։ Հիմա որպեսի հետագայում էլ կարողանամ թվային արժեքս վերականգնեմ, մի հատ է բաժանում եմ 1-0-6 հաշանի վրա։ Այս այդ դրան եմ էլի տանում, հեսա կասեմ էլի։ Հիմա մասնարապես եթե ես այս գործողությունը կատարեմ, արդյունքում մանտիսային տեսքս կստանամ։ Նու արդյունքում ստանալու եմ 1.0101, այս 0-ները էլ չեմ գրի ամբողջ մասի համար, ինչ գիտենք, որ ձախի 0-ները բան չեն փոխում։ Ահա։ Բազում պատկած 1-ը բաժանած 10-ի 2-ական 10-ի 6 հաշյան։ Всё։ Հիմա մյուս կողմից է, կա սենց մի հատ պահ հանրահաշվում, ասում է x-ի մինուս n աշճանը, դա նույն 1-ը բաժանած x-ի n աշճանը։ Այսինքն ես հանգիստ կարամ ըստեղ 1-ը բաժանած 10-ի 6 աշճանը ներկայացնեմ արդեն 10-ի մինուս 6 տեսքով, էլի։ Ստանում ենք 1.0101 անգամ 10-ի 2-ական 10-ի մինուս 6 հաշյան։ Այս էլ լրիվ համարժեք է այս կտորը, որ գրեի սենց բան, e մինուս 6։ Всё։ Հիմա սրան նայելով ինչ ենք հասկանում, կներես, որ մեր էքսպոնենտը կարա լինի նաև բացասական թիվ։ Ու այսա կխոսանք հետ դրա մասին։ Այո։ Նե։
ցանկացած թվի համար, եթե իր այդ մորոցը ցուցիչը, հա, եթե ցուցիչը բացական է, դու կարաս իրան ներկայացնես այս տեսքով։ Սերկուսն էլ իրար համարժեք։ Հիմա մասնարարպես մեր մոտ գրված էր 1-ը բաժանած 1-0-ի 6 հաշան, այսինքն այս դեպքում x-ը 1-0-ն էր, n-ն էլ 6-ը։ Իրան ներկայացրել եմ 1-0-ի մինուս 6 հաշան տեսքով։ Հա, շո։ Հիմա, եթե էքսպոնենտը կարա լինի նաև բացական թիվ, դա ինչ է նշանակում, որ ես էքսպոնենտի դաշտին կարողա սկսեմ նայել նաև բանով, հա, արդեն նշանից կախված հիշողության տեսքով։ Այսինքն ինքը ամբողջ թիվը լինելու ամեն դեպքում։ Հետևությունն էս էքսպոնենտի դաշտում ես ամբողջ թվային արժեք եմ պահելու, բայց բանից կախված, նշանից կախված։ Հիմա որպեսի տեղից է արդեն այս ընդ կտոր-կտոր արած հիշողությունը, մի հատ էլ այստեղ ընդ առանձին բիթ չսկսեն քննարկել, ուրիշ մոտեցում են, հա, գտել։ Այդ ուրիշ մոտեցումը ո՞րն է։ Ձեր էքսպոնենտի արժեքը շեղում են դրականների կողմ, հետո նոր պահում են հիշողության մեջ։ Թե 4-ը բայթի դեպքում, թե 8-ը բայթի դեպքում կա շեղման չափ, հա, շեղման արժեք։ Այդ շեղումը թարգմանաբար բայասնա։ Հիմա 32 բիթ հիշողության դեպքում բայասի արժեքը 127-ն է։ Բանի, 8 բայթ հիշողության դեպքում 1023-ը։ Ու ինչա տեղի ունեն։ Հիմա եթե 8 բիթ հիշողությանը մենք նշանից կախված նայենք, ինչ միջակայքի ամբողջ թվեր կարայինք պահենք 8 բիթի մեջ։ 8 բիթ։ Նայեք, շուտ, Միվարկյան։ Միվարկյան, հարցը ուրشادիր լսենք։ 8 բիթ նշանից կախված հիշողություն ունենք։ 127։ Հարցը ուրشادիր լսենք։ Հարցը ուրشادիր լսելու համար սպասում են, որ հարցը ավարտվի։ 8 բիթ նշանից կախված հիշողության մեջ ինչ միջակայքի ամբողջ թվեր կարող ենք արտահայտել։ Շնորհակալություն։ Լսում եմ։ Ո՞չ։ Բան նշան ինչ եղավ։ Ինչ։ Չէ։ Մինուս 128-ից 127։ Բանա ձևը ժոր։ Մինուս բեյզի n հաշան բաժանած 2 ստեղից մինչև բեյզի n հաշան բաժանած 2 հանած 1։ Ինչի համար էինք բեյզի n հաշանը բաժանում 2-ի, որովհետև տվյալ քանակությամբ դիրքերում ես ունենալու եմ կոդերիս հալալ կեսը բացական թիվը արտահայտելու, հալալ կեսն էլ դրական։ Սյո։ Ինչ։ Հա, ու 0, ճիշտ է։ Հիմա մասնարարպես, եթե ես այս 8 բիթ հիշողության մեջ կարամ պահեմ, ну, պահելու եմ ինֆորմացիա էքսպոնենտից հետ կապված, էքսպոնենտն էլ 8 բիթում որպեսի overflow, առանց overflow տեղավորվի, կարա այս արժեքներն ընդունի։ Հիմա bias-ով շեղել ասելով ինչ ենք հասկանում, որ այս միջակայքից դուք ստանալու եք, հա, այս մանտիսային տեսքի մեջ դուք ստանալու եք էքսպոնենտի համար մի հատ նենց թիվ, որը այս միջակայքում է։ Բայց հիշողության մեջ պահելու եք իրան այդ թիվը շեղելուց հետո։ Մասնարարպես, եթե այս միջակայքի ցանկացած թիվը ես 127-ով շեղեմ, օրինակ 4-ը բայթի դեպքում, դա նշանակում է, որ միջակայքին պետք է գումարեմ ընդամենը 127։ Ստանալու եմ մինուս 1, ուստի բերեք 0-ն էլ գրեմ, ուստեղից մինչև 254 միջակայքի բոլոր ամբողջ թվեր։ Այսինքն մեր էքսպոնենտի մեջ պահվելու են այս միջակայքի կոդերը bias-ով շեղելուց հետո։ Մասնարարպես մինուս 1-ի ու 0-ի դեպքերը, այսինքն եթե էքսպոնենտի մեջ պահված արժեքը համապատասխանում է մինուս 1-ի կոդի հետ, կամ էքսպոնենտի մեջ պահված արժեքը համապատասխանում է 0-ի կոդի հետ, դրանք հատուկ դեպքեր են։ Դրանց կանդրադառնանք։ Հիմա եթե այդ, հա,
Հիմա եթե այդ մինուս 1-ի ու 0-ի դեպքերը հանենք միջակայքից, տակը մնում է 1-ից մինչև 254 միջակայքի ամբողջ թվերը։ Ինչ ենք տեսնում այս միջակայքի թվերի համար, որ սաղ դրական ամբողջ թվերը, 0-ն էլ չկա, հա՞։ Որ մենք էլ էս հիշողությանը նշանից կախված չնայինք, նայինք որպես unsigned հիշողություն։ Եթե մեր մի այս միջակայքի ամբողջ թվերն են պահվելու էքսպոնենտի մեջ, ստեղ է սաղ դրական են, հիշողությանը հանգիստ կարանք unsigned կերպով նայինք։ Այս էքսպոնենտի 8 բիթին կնայինք արդեն unsigned ձևով։ Հա՞։ Ναι, մինուս 120 հիմա նայ, միջակայքի ցանկացած թվին գումարել եմ 127։ Ուզում եմ ցույց տամ ինչ նոր միջակայք եմ ստացել։ Եթե ես ցախ եզրին, այսինքն միջակայքի սա ամենափոքր թվին գումարեմ 127, կստանամ այդ նոր միջակայքի ցախ եզրը, որը մինուս 1-ն է, ճիշտ է։ Հիմա մինուս 128-ին հաջորդող թիվը մինուս 127-ն է։ Դրան գումարեմ 127, կստանամ 0։ Տենց լոգիկան արդեն տենց 1 մինուս 126 գումարած 127, 1, 2, 3, հա, տենց գումարվելով գալիս է։ Հիմա միջակայքիս ամենամեծ թիվը 127-ն է, եթե դրան էլ գումարեմ 127-ի արժեքը, նոր միջակայքիս աջ եզրը կդառնա 254։ Այս միջակայքի ամբողջ թվերի միջից հանում ենք մինուս 1-ի ու 0-ի կոդերը, ստանում ենք այս միջակայքը։ Որդ, նայք, ինչ եմ ասում, այս 8 բիթ հիշողության մեջ, նշանից կախված ինչ միջակայքի արժեքներ կարայինք պահենք, այս միջակայքի, ճիշտ է, հիմա EEEE-ն ասում է, ոչ թե մի անգամից պահի այդ արժեքները, այլ մի հատ շեղի դրականների կողմ, հետո նոր պահի, ին տված արժեքով շեղում կատարի, հա, 127 արժեքով շեղի, հետո նոր պահի հիշողության մեջ։ Եթե ես այս միջակայքի ցանկացած թիվ 127-ով շեղեմ, ստանալու եմ այս միջակայքը։ Որտեղից մինուս 1-ն ու 0-ն հանում ենք, դառնում է սա։ Այսինքն, էքսպոնենտի դաշտում, եթե պահվելու են, հա, այս 1-ից 254 միջակայքի ամբողջ թվերը, որոնք սաղ դրական թվեր են, կարանք արդեն այս 8 բիթ հիշողությունը նայենք unsigned կերպով։ Այսինքն լրացուցիչ կոդի ստացում, ֆլան, ֆստան, բարդացումներ, հա, այդ արանքից ելնում է։ Ահա, նույն ձևի էլ, ի՞նչ։ Այո։ Այդ ախր հատուկ դեպքը պետք է, հատուկ դեպք ասվածը ոչ թե վատ բան է, այլ ինքը հատուկ է, հատուկ արժեք է պահում իր մեջ։ Հա, մեզի պետք է, որ մինուս 1-ի կոդը մնա, հա, այդ 8 հատ 1-ի դեպքը հլը պետք է մեզ, կանդրադառնամ, էլի։ Ժորդ, նայք, հիմա այս միջակայքում մինուս 128-ից սկսած, իրար հաջորդելով, թվերը նվազում են, հետո էլ աճում են, չէ, թվերը աճում են դեպի 127, միջակայքի սա ամենափոքր թիվը մինուս 128-ն է, ամենամեծ թիվն էլ 127-ն է, այսինք եթե ես ուզում եմ միջակայքիս բոլոր թվերը շեղեմ 127-ով, ես կարամ մենակ տեսնեմ, թե մինուս 128-ից ինչ շեղման արժեք եմ ստանալու, այսինք մինուս 128-ը շեղելուց ինչ արժեք եմ ստանալու, մեկ էլ 127-ը շեղելուց ինչ արժեք եմ ստանալու, ու վսյո, արանքի սաղ թվերն էլ էլի շեղվելու են, կան ընգնեն այս նոր միջակայքի մեջ, օքե։ Հիմա բանի դեպքում էլ, այս 8 բայթ հիշողության դեպքում էլ, բայասի արժեքը 1023 է, մասնավորապես 11 բիթ հիշողության մեջ նշանից կախված արժեքներ պահելու դեպքում ես առնչվելու եմ այս միջակայքի հետ, մինուս 1024-ից մինչև 1023,
Այս միջակայքի ցանկացած ամբողջ տիպ կարամ 11 bit նշանով հիշողության մեջ հարթայթել։ Հիմա եթե սա էլ 1023-ով շեղեմ, 8 byte-ը դա պարտադրում է, որ 1023-ով շեղեմ։ Ես ստանալու եմ այս նոր միջակայքը։ Մինուս 1-ից մինչև 2046։ Չո։ Հա, դա այսինքն նստեմ մինուս 1-ին հաջորդող կոդը, եթե գրենք, թիվը գրենք 0-ն, հա։ Հաստացի ոնց ստեղ կար մինուս 1-ն ու 0-ն, նույն ձևի էլ այս դեպքում առաջացան։ Էլի հատուկ դեպքեր են, որի մասին հլը կխոսա։ Այսի 8 byte-ի դեպքն է, էքսպոնենտի դեպքն ենք խոսում։ Չո։ Հիմա մինչև արդեն հիշողության տեսքը տալը, հասկանանք, թե վաբշե ոնց են տասական իրական թիվը բերում երկուական տեսքի։ Մասնարապես ժողովուրդ, այդ կոտորակային մասի արժեքները նույնպես ունեն իրանց ինդեքսները, հա։ Անջատեմ, հա։ Հիմա օրինակ ինչ որ տասական սովորական թիվ ունենք, հա, կոտորակային մասով իրը։ Հիմա ուզում ենք արդեն տասականից երկուականի բերենք, որ հետո սկսենք մանտիսային տեսքը ստանալ, էլի։ Հիշողության մեջ իրան արտահայտենք, հա։ Հիմա ոնց օրինակ տասական թվերը, հա, ունեն իրանց, նու, տասական ամբողջ թվերի համար ասացինք, որ ցանկացած թվանշան իր դասակարգում ուներ։ Միավոր, տասնավոր, հարյուրավոր։ Նույն ձևի էլ ստորակետի աշ կողմերն ունեն իրանց դասակարգումները։ Նու լավ, հիմա չեմ հիշի ոնց էր անուններ։ Բայց ընդհանուր միտքը որն է, որ դասակարգումը դեպի որ կողմ տարանք, դիրքի ինդեքսի կողմ, հա, այդ դասակարգումից ելնելով ես հասկանում էի, թե բազաս ինչ հաշանով բարձրացնեմ, բազմապատկեմ թվանշանի հետ, գումարում կատարեմ, արդյունքում վերականգնեմ թիվս։ Հիմա եթե ստորակետի ձախ մենք ունենք ամբողջ թիվ, իր ինդեքսավորումն էլ ոնց ենք կատարում դիրքերի, ամենաաշ դիրքը դնում ենք 0, մնացածը պլյուս 1 անելով գնում ենք։ Արդեն ստորակետի աշ կողմի ինդեքսավորումը մինուս 1 անելով ենք գնում։ Այսինքն, կոնկրետ այս թվի մեջ, ոսկի այս 2 թվանշանը գտնվում է մինուս 2 ինդեքսի տակ, հա։ Պրիտոմ սա հենց ցույց է տալիս, թե բազայի, եթե այստեղ 10-ի մինուս 2 աշանը բազում պատկեմ 2-ով, 10-ի մինուս 3 աշանը բազում պատկեմ 3-ով, գումարեմ իրար, նորից ես վերականգնեմ իմ կոտորակային տեսքը։ Մասնապես երկուական համակարգում էլ, եթե ես ցանկանամ այս տեսքը վերականգնել, էլի բացական ինդեքսներ ունենալու։ Հեսա օրինակը կբերեմ։ Մյուս կողմից նկատենք սենց մի հատ պահ, մենք ինչ էինք անում ամբողջ թիվը երկուական տեսքի բերելու ժամանակ։ Բաժանում էինք 2-ի վրա։ Էդ էլ որտեղից սկսեցինք, հա, մի հատ մեր սովորական ամբողջ թիվը բաժանեցինք 10-ի վրա, բազայի վրա, սկսեցինք ստանալ մնացորդներ, որոնք հենց մեր թվանշանների արժեքներն էին ցույց տալիս։ Կոտորակային մասի թվանշանները ստանալուց ես արդեն բաժանելու եմ ոչ թե բազայից վրա, այլ բազայից մինուս 1 աշանի վրա, հա, որովհետև ես բան եմ, բացական ինդեքսներով արժեքներն եմ էլի ուզում ստանալ։ Այսինքն, օրինակ 0.123-ը, եթե ուզում եմ բաժանեմ բազայի վրա, որ թվանշանները ստանամ, պետքա բաժանեմ 10-ի մինուս 1 աշանի վրա։ Մասնարապես 10-ի մինուս 1 աշանի համար ինչ կարանք ասենք, որ ինքը նույն 1-ը բաժանած 10-ն է։ Մյուս կողմից է, եթե թիվը բաժանում են ինչ-որ կոտորակային թվի վրա, այսի նույնն է, որ գրեմ սենց բան։ X անգամ
ve A3-րդ։ Այսինքն համարիչն ու հայտարը տեղերով փոխեմ ու բազում պատկում կատարեմ։ Հիմա այս գործողությունն էլ ինչ է դառնում 0.123 անգամ 10 աշը։ Հա, վсё, է։ Անգամ բազը, вообще։ Հիմա եթե մի անգամ այս բազում պատկումը կատարենք, ինչ ենք ստանում։ 1.23 Այստեղ ժողովուրդ ամբողջ մասում դուք արդեն, հա, վերջնական արդյունքի ամբողջ մասում ստանալու եք ձեր թվանշանի արժեքը։ Եթե ուզում եք շարունակեք թվանշանները գտնել, վերցնում եք ստացված արդյունքի կոտորակային մասը, էլի բազում պատկում եք 10-ով։ Այսինքն 0.23 անգամ 10-ը դառնում է 2.3, էսի էլի մեր թվանշանի արժեքն է, հա։ Եսի թողնում ենք կողք, 0.3-ի հետ գործողությունը կատարում։ Անգամ 10, ստացանք 3, 0։ Հենց կոտորակային մասում ստանում ենք 0, կարանք աշխատանքը ավարտենք։ Հիմա մասնարապես ինչ ենք տեսնում, որ ստացել ենք իմ կոտորակային մասի թվանշանների արժեքները, հա, 1, 2, 3, պրիտոմ նույն հերթականությամբ ենք ստացել։ Հիմա նույն լոգիկան էլ դրված է երկուական համակարգում, պրոստը պետք է 10-ի փոխարեն օգտագործենք երկուական համակարգի բազը։ Ու վերջ։ Մի քիչ ինձի հարմար թիվ կգրեմ, որ նորմալ վերջնական արժեք ստանանք։ Նա, որ խնդրեմ, ինչ-որ մեկը 10-ն է, 9-ը կբաժանի 32-ի։ Մի վերկյան։ Այս վերեք գրեմ քառորդ։ Ամբողջ, ասա։ 5, 9, 3, 7, 5, վсё, վсё, օքեյ, շնորհակալություն։ Հիմա ուզում ենք հես թիվը բերենք երկուական տեսքի։ Մասնարապես մենք ինչ էի ասել են ամբողջ թվերի վերաբերյալ, հա, դասի ժամանակ, ինչ նշեցի, որ եթե օրինակ ինչ-որ թիվ A-ն հավասար է B գումարա C-ի, ուրեմն A-ի երկուական կոդը հավասար է B-ի երկուական կոդ գումարա C-ի երկուական կոդին։ Տեղից հելնելով, ես այս թիվը կներկայացնեմ այս տեսքով, 48 գումարած 0.5 9 5 9 3 7 5, վсё, ու բանկան է։ Առանձին 48-ի կոդը կգտնեմ, հետո 0.59375-ի կոդը կգտնեմ, վերջում այդ կոդերը կգումարեմ իրար, ու վերջ, հա։ Հիմա 48-ի կոդը հեշտ է, այսի հավասարը 32 գումարած 16-ի, այսը լեղավ 1 1 0 0 0 0, վсё։ Այսրա կոդն էլ արդեն են նորվա գրած լոգիկան ենք, հա, կիրառում վրա։ Այսինքն 0.59375 թվի երկուական կոդը գտնելու համար ես բազում պատկելու եմ այս թիվը երկուական համակարգի բազայի վրա, անընդհատ, անգամ 2։ Ահա, մի անգամ բազում պատկեցինք, կստանանք 1.8625 Ես չի ստացվում, չէ։ Մեկ ամբողջ 18, մեկ 8, 7, 5, շո, օքի, 1, 8, 7, 5, շատ լավ, հա, ստել ժորդ, եթե 0 գրենք, եսի բան չեր փոխի, էլի, մենք ինչ գիտենք ստորակետի աշկողի մասին, աշկողմից ինչքան էլ 0 ավելացնեք, հետի բան չի փոխել, ուզում եք միլիոնատ դրեք, հա, այս 0-ն էլ բան չի փոխում։ Հիմա այսի բազում պատկում ենք մի անգամ էլ ենք 2-ով բազում պատկում, ստանալու ենք 0.0625, հա, ոնց որ, չէ,
Լավ, մի վարքյան։ Այստեղ 5 այստեղ 4 1 գնաց 375 Ելի է 0-ն բան չի փոխի, ստեկ կստանանք 0.625 Այ, 7-5, շատնա Եսի բազմ պատկում ենք 2-ի 1.5 Հեսա կբացատրենք 1.5, 0, շատ Ու այն 0-ինք ստանում, կանգնասնում ենք աշխատանք Հիմա մասնապես նախորդ դեպքում ինչ էինք անում, այն 0.123-ի դեպքում։ Մենք թիվը բազում պատկում էինք մեր տասական համակարգի բազայով, ստեղ ստանում էինք 1.23։ Ասում էինք, որ այս 1-ը մեր թվանշանն է, սրան թողում ենք հանգիստ։ Շարունակում ենք կոտորակային մասի հետ գործողություն կատարել։ Այսինքն ստեղ ոչ թե 1.23-ն եմ բազում պատկում 10-ով, այլ 0.23-ն եմ բազում պատկում 10-ով։ Արդյունքում ստանում եմ 2.3։ Հետո նույն բանը կատարում եմ սրա համար։ 0.3-ն եմ բազում պատկում 10-ով։ Արդյունքում ստանում ենք 3.0, ու հենց այս 0-ն ստանում ենք կոտորակային մասում, աշխատանքը կանգնացնում ենք։ Նույն ձևի էլ ստեղ ենք այդ գործողությունները կատարում։ Բազմ պատկում ենք 2-ով, ամբողջ մասում ինչ որ ստացել ենք թողնում ենք, հա? Կոտորակային մասը նորից բազմ պատկում ենք 2-ի հետ։ 0.1875-ը բազմ պատկում ենք 2-ով, ստանում ենք 0.375։ Հետո վերցնում ենք այս ստացված արդյունքի կոտորակային մասը, նորից բազմ պատկում ենք 2-ով, ստանում ենք 0.75։ Ելի ես 0-ն թողում ենք ես ծախ կողմում, հա? 0.75 անգամ 2 ստացվում է 1.5, ես 1-ը թողեցինք, 0.5-ը բազմ պատկեցինք 2-ով, ստացվավ 1.0, այս 0-ից հելնելով հասկանում ենք, որ վերջ, հա, կարանք ավարտենք աշխատանք։ Բարձես։ Այո։ Հիմա մասնարապես այս դեպքում, եթե ես տասական համակարգի բազայով էի բազում պատկում, այս հերթականությամբ կոդը ստանում էի, թվանշանները ստանում էի։ Այս դեպքում էլ, սյո, սենց էլի այս հերթականությամբ թվանշանները դասավորում եմ իրար կողք, ու ասում եմ, որ 0.59375-ի կոդը, Հավասար, հա, 0.100011։ Սյո, այս իրա երկուական տեսք։ Հիմա, ընդամենը մնում այս սրանց փոխարեն այդ կոդերը գրենք, գումարումը կատարենք ու վերջ։ Քիչ լավ չի լինի, այսի ստեղից սենց կանենք։ Սյո, դառնում է հավասար 1.1000000, գումարած 0.100011։ Արդյունքում ստանալու ենք հես կոդը։ Հիմա մասնարապես իրական թվերի գումարումն էլ ոնց էր տեղի ունենում, ասում է ամբողջ մասին գումարի ամբողջ մաս, կոտորակային մասին կոտորակային մասը, այս երկու արժեքների համար ինչ ենք տեսնում, այսի կոտորակային մաս չունի, այս էլ ամբողջ մաս չունի։ Սյո, դրա համար նոր արժեքս դառնում է սա։ Սյո, հիմա եթե ես երկուական տեսքին բերեցի 48.59375-ը, արդեն կարամ իրան մանտիսային տեսքի էլ բերեմ։ Մասնարապես մանտիսային տեսքն էլ ունի իր կոնկրետ բանաձևը, թե ինչ բանաձևով պետքա ես, ինչ բանաձևի տեսք պետքա տամ այս արժեքին։ Այսիկ ջնջեմ, ժողովուրդ, այսիկ ջնջեմ։ Հիմա, եթե դուք ուզում եք թիվը ներկայացնեք, բան մանտիսային տեսքում,
Պետք է այսպես մի հատ բանաձև վերականգնեք, էլի։ Այստեղ գնեմ sin անգամ mantisa անգամ բեյզի էքսպոնենտ աշը։ Վսյո։ Հիմա այսրան եթե բերենք մանտիսային տեսքին, ինչ ենք անելու։ Պետք է նենց անենք, որ այս ստորակետը տեղափոխվի հասնի ստեղ, չէ։ Դրա համար պետք է բազում պատկեմ 1, 2, 3, 4, 5, աչեք ներեք բաժանեմ, աչեն այս բազում պատկելով գրեմ, պետք է բաժանեմ 1,0-ի մինուս 5 աշճանի վրա, սխալասի, պետք է բազում պատկեմ 1,0-ի մինուս 5 աշճանի վրա, ու որպեսի հետագայում նաև վերականգնեմ թվային արժեքս, մի հատ էլ բազում պատկում եմ 1,0-ի 5 աշճանով։ Չո, հիմա այս գործողությունը եթե կատարեմ, մանտիսային տեսքս կստանամ, էլի։ Արդյունքում ես, հա, նե բազում պատկած 1,0-ի մինուս 5 աշճան, որն էլ նույն բաժանած 1,0-ի 5 աշճանն է, էլի։ Սյո, ստանում ենք 1,1,0,0 մի վարկյան ժողովուրդ, այսի ստեղից գրեմ, անգամ 1,0-ի 2-ական համակարգով 1,0-ի 5 աշճան։ Հիմա նայեք, մենք համարյա արդեն այս բանաձևը վերականգնել ենք, միակ բանը, որ չենք վերականգնել, այդ մինուս 1-ի sin աշճանն է, այդ էլ գրելու համար մեզ ինչ է պետք, տեսնում ենք, որ սա դրական թիվ է, այդ sin կոչվածն էլ կարա ունենա ընդամենը 2 արժեք, կամ 0, կամ 1, սյո, հիմա եթե, հա, չէ, հիմա եթե ստե 0 եղավ, sin-ի փոխարեն, մենք կստանանք դրական թիվ, եթե ստեղ 1 եղավ, մենք կստանանք բացական թիվ, այո, դա, որ դետի գալիս է այստեղից, որ x-ի մինուս n աշանը, նույն մեկը բաժանած x-ի n աշանը, նա, վսյո, հիմա քանի որ թիվս դրական է, ես տեղ կարամ սենց բան գրեմ, մինուս 1-ի 0 աշճան անգամ, ուշ եմ ես տեսք, մասնապես, ստեղին նայելով, հա, այս վերջնական արդյունքին նայելով, ես կարամ ասեմ sin-ն ինչին է հավասար, մանտիսան ինչին է հավասար, ու x-ը ինչին է հավասար, դե զատի բեյզն էլ արդեն պարզ է, քանի որ մենք երկուական համակարգի հետ ենք աշխատում, երկուսն է, հիմա բերեք հետ դրանք գնենք, ու արդեն հիշողության տեսք տանք, սայնս հավասարա 0-ի, մանտիսան հավասարա 1,1,0,0,0,0,1,0,0,1,1-ին, ու այսակ ասում, այս էլ հինք, հիմա նայք, մենք ինչ ենք, ինչ անհայտներ գտանք, հա, մենք գտանք sin-ը, մանտիսանը, էքսպոնենտը, բայց մեր համար անհայտը հիշողության միջի դաշտերի արժեքներն է, հա, արդեն սրանցից ելնելով ես պետք է հիշողության միջի դաշտերի արժեքները գտնեմ, ինչի է հավասար, մասնապես, fraction-ը, հա, fraction-ի դաշտը, ինչ էր իրանից ներկայացնում, մանտիսայի
կոդ նա բացի դիմացի մեկից, հա, այսինք դիմացի այդ ամբողջ մասում գրված մեկը պրոստը հանում ենք հարանքից։ Fraction-ը հավասարա mantis է, հանած մեկ։ Հիմա եթե օրինակ, հա, փորձենք ստանալ այս fraction-ի արժեքը մեր կոդի համար, fraction-ըս հավասարվելու է 1.1000000 Չնշանակի 1.0011 հանած 1 Հիմա այս հանած 1-ը պրոստ է այս սրան սարքելու է 0 0.1000 Հա։ Այս 0-ն էլ հիշողության մեջ չենք բա, էլ։ Անիմաստ է մեկը։ Կը բավի մենակ այսքան կոդ։ Fraction-ի անհայտ արժեքը գտանք, հիմա պետք է գտնենք բանի արժեքը։ Ու sin bit-ին բերեք հարա գրենք դա հեշտ է։ Sin bit-ը հավասար է sin-ին, հենց։ Այսինքն մեր այս sin-ը ինչ արժեք ունեցավ, դա էլ հիշողության մեջ պահվել է։ Sin bit-ը հավասար կլինի 0-ի, քի որովհետև sin-ը 0 էր։ Ու տակը մնաց էքսպոնենտի դաշտը։ Էքսպոնենտի համարել ինչ ասեցինք, մեր ստացած այս ցուցիչը Պետք է մի հատ շեղենք 127-ով, ու կոնկրետ 4-ը բայթի դեպքում, էլի։ Կամ bias-ով շեղենք, հետո նոր պահենք։ Այսինքն այն x-ը ինչ արժեք ունեցավ, դրան գումարենք մի հատ bias, ոյ։ Ու արժեքը գտնենք։ Մասնապես, եթե ես ուզում եմ այս 4.59375-ի կոդը 4 բայթում պահեմ, իմ էքսպոնենտի արժեքը հավասար կլինի սրան։ Էքսպոնենտ հավասարա 5 գումարած 127 հավասարա 132 132-ի 2-ական կոդն էլ հիմա միանգամից կգրենք հիշողության մեջ։ Всё։ Ներեք ստե հիշողությունը կառուցենք։ Ինչ։ Հա 5 գումարած 127 եղավ 132, 132-ն էլ քանի որ հավասարա 128 գումարած 4-ի, դրանք միանգամից կոդը ցած գրենք, էլի։ Всё։ Հիմա sin bit-ի արժեքը 0 է, վերենք դա տեղադրենք։ Հետո հաջորդ 8 bit-ի մեջ պետք է տեղադրեմ իմ էքսպոնենտի արժեքը։ Հա, այսինքն սա։ Այն ինչ որ ստացա։ 1 0 0 0 0 1 0 0 ու տակն էլ ինչ մնում է, fraction-ը պետք է լցնեմ։ Fraction-ը սա հավասար էր սրան։ Նույն այս 0-ն էլ չեմ գրի, որովհետև բան չի փոխում։ Տվություն fraction-ի դաշտում էլ կստանամ սա։ Հիմա քանի որ մեր fraction-ն էլ 23 bit-անոց հիշողություն է ներկայացնում, ստեզ գրել եմ ընդհանրմենը 10 bit-ն եմ լրացրել, պետք է հիշողությունը ինչ-որ արժեքով լրացնենք, չէ՞։ Քանի որ fraction-ը դա կոտորակային մասն է իրանից ներկայացնում, աշ կողմից 0-ներ կլցնենք, էլի։ Պարտադիր։ Կոմպը հենց միացրիր, քո RAM-ի միջի հիշողությունը սաղ 0 ու 1-ը դառնալ, հա՞։ Դատարկ բայթ չի լինելու, էդի տենց է։ Всё, հիմա մասնարապես էս 48.59375-ի կոդը ներկայացրինք 4 բայթ IEEE-ով,
Չէ, IEEE 754 մոտեցմամբ 4 բայթ հիշողության մեջ։ Հիմա արդեն հակառակը մի հատ էլ անենք, որ մի քիչ էլ բարձ դառնա։ Այսինքն հիշողությունը մեզ տան, հիշողության միջի կոդը տան, այդտեղից փորձենք տասական տեսքի բերել։ Ենթադրենք սենց մի հատ տանդուր կոդ են տվել։ Հիմա ի՞նչ է խնդիրն ասում, ասում է 4 բայթ հիշողության, ըստ IEEE 754 մոտեցման 4 բայթ հիշողության մեջ գրված այս կոդը ստանալ իր տասական արտապատկերումը, հա, ի՞նչ ենք անում։ Առաջինը 4 բայթ լսելով պետքա դուք բանանեք, բաժանումները սկսեք, հա, կատարել։ Այսինքն պրոստը հիշողությունն է տրված։ Հիմա ծախից առաջին բիթը մեր մոտ sign bit-ն է։ Դրանից հետո 8 բիթ հիշողություն առանձնացնում ենք էքսպոնենտի համար։ Տակն էլ ինչ մնում է, առանձնացնում ենք fraction-ի համար։ Վերջ։ Բաժանումներն արեցինք, ինչ կարանք ասենք, որ sin bit-ի, էքսպոնենտի ու fraction-ի դաշտերը մեր համար հայտնի են։ Մենք եթե տասականից երկուականի բերման ժամանակ մեր համար հայտներ լինում sin-ի, mantis-ի ու x-ի արժեքները բանաձևից ելնելով, որից հետո էլ պետքա համարենք fraction-ը sin bit-ն ու էքսպոնենտը անհայտ ու իրանց արժեքները գտնենք, այս դեպքում հակառակն ենք անում։ Մենք այս հիշողության միջից, հիշողության մեջ պահված արժեքներից պետքա վերականգնենք այս բանաձևը, հա՞, դրա համար էլ մենք պետքա գտնենք mantis-ի, sin-ի ու էքսպոնենտի արժեքը, հա, այսինքն անհայտները այս դեպքում դառնում են mantis-ան, sin-ը ու x-ը։ Վերջ։ Իսկ այդ դրա համար, որպեսզի դրանց արժեքները գտնենք, ինչ ենք անում, ընդամենը անհայտները լցնում ենք հավասարման մի կողմ, հայտները մյուս կողմ, մի երկու գործողություն ենք կատարում, գտնում ենք։ Վերջ։ Հիսա Կերևա էլի։ Հիմա առաջինը գտնենք sin-ը։ Sin-ը հավասար է sin bit-ին, այս էլ հավասար է 1-ի։ Վերջ։ Հետո mantis-ան գտնենք։ Եթե fraction-ը հավասար է mantis-ը մինուս 1-ի, ուրեմն mantis-ան էլ հավասար կլինի fraction plus 1-ի։ Նոր ասում էի հիշողությունից հոգտվելու ժամանակ այդ 1-ը կավելացնենք, հենց այդ պահն է, էլի, հա՞, զուտ այդ 1-ը ավելացրեցինք։ Հիմա fraction-ըս հավասար է 0.01101-ի, հա՞, այս է։ Սրան գումարում ենք 1, արդյունքում ստանում ենք 1.01101։ Այդ mantis-ային տեսքի 1-ն է, էլի, ու վсё։ Որտեղ 1 լիներ։ Էսի։ Հա ի՞նչ կլիներ, ոչ մի բան չէ։ Էսի, էսի չէր կարա լինի։ Ստեմ 1 լիներ։ Էսի, էսի 1 կլիներ, էլի։ Նայ։ Նայ, մենք ինչ ենք արել, հա՞, ստեղ կոնկրետ։ Fraction-ից համար այստեղ ստացա այս կոդը,
Քանի որ է զրոն, ամբողջ մասն ու ոչ մի բան չի ներկայացնում, հա, Իրանից։ Մի քիչ լավ չի ինչում, բայց դե։ Մենք պահում ենք մենակ կոտորակային մասը, զրոն էլ չենք պահում, հա։ Պահում ենք մենակ սա։ Հետևություն, եթե այստե ես գրած լինեի 1, համենը գրելու է 0 ամբողջ 1 1 1 0 1, վսյո, հա։ Հելավ թոմն ասեն։ Ահա։ Հա։ Վերջ։ Մեկ էլ մնաց է XP-ի արժեքը, հա, գտնենք, այսինքն մեծատառը XP-ի։ Ну, եթե էքսպոնենտի դաշտի մեջ պահված արժեքը հավասարա X + bias-ին, ուրեմն X-ն էլ հավասար կլինի էքսպոնենտի միջի արժեք հանած bias։ Էքսպոնենտ հանած bias։ Այդ կերպ ասած, եթե դուք հիշողության մեջ արժեքը պահելուց շեղում եք, նոր եք պահում, հիշողության միջից արժեքը վերականգնելուց հետ շեղեք, նոր օգտագործեք։ Всё։ Հիմա կարանք ստե բռնենք բիթային հանում կատարենք, բայց անիմաստ է, էլի։ Պալիվոմու 10-ական տեսքն է մեզ հետաքրքիր։ Այս թիվը կոնկրետ 124-ն է։ Այս էքսպոնենտի միջի արժեք։ Եղավ 124 հանած 127։ Ну, քանի որ 4-ը բայթի մասին էինք խոսում, bias-ի արժեքը արդեն 127-ը հաստատուն է դառնում, էլի։ Ու դառավ -3։ Всё։ Հիմա մեր բանաձևը վերականգնելու համար բոլոր արժեքները ունենք, հա, կարանք հանգիստ վերականգնենք, դե base-ն էլ 2-ը։ N-ը հավասար է -1-ի 1 աշան անգամ 1.1.1.1.0.1 անգամ 1.0-ի 2-ական 1.0-ի -3 հաշը։ Մասնարապես, եթե ես ես բազմ պատկումը կատարեմ, բանը ի՞նչ է լինելու։ Ստորակետըս 3 հատ ձախ պետք է գա, հա։ 1.0.1, չէ՞։ Այստեղ որ բան արած, որ այն հարցին պատասխանեցի, 1 թողեց, էլի։ Եթե սաղիտ մոտ 0-ով է գրած, կարամ սարքեմ 0։ Հիմա հա թե չէ։ Իրականում ոչ մի լուրջ բան չի փոխել։ Մի հատ -1 աշան դե։ Okay։ Հիմա ինչ ասացի, ասացի որ բանը, այս բազմ պատկումը կատարելուց ստորակետը 3 հատ ձախ է գնում։ Ну, մասնարապես էս -1-ի 1 աշանը տալիս է -1 անգամ 0.0011101. Շո, մնաց բերենք 10-ական տեսքի, հա։ Ոնց նշեցի, կա ստորակետի աշկողմը նույնպես ունի իր ինդեքսավորումը, այսինքն, էսի 0 ինդեքսն է -1, -2, -3, -4, 5, 6, 7, 8. Ինդեքսավորումը կատարի, դիրքերի ինդեքսավորում։ Պրոստը ստորակետից աչ -1 լինելով ենք, էլի իշնում։ Հիմա, այս մինուսը ստեղ դեմից դնենք։ Ինչ է մնում անել։ Դա, թվանշանս, հա, բիթիս արժեքը բազմ պատկեն բազայիս իրա ինդեքս աշանով, գումարումը կատարեն, պրծավ գնաց։ Այսինքն, միանգամից մենակ 1 ինդեքսներով է, 1 արժեքներով բազմ պատկումները կգրեմ, էլ։ Ոչ, 1 անգամ 1-ը բաժանած 2-ի խորանարդ, գումարած 1 անգամ 1-ը բաժանած 2-ի 4 աշան, 1 անգամ 1-ը բաժանած 2-ի 5 աշան, անգամ 1-ը բաժանած 2-ի 6 աշան, գումարած 1-ը բաժանած 2-ի 8 աշան։ Всё։
Հիմա մնում է անդամենը մի հատ ընդհանուր հայտարարի բերեմ։ Այս սրանց ընդհանուր հայտարարն էլ 2-8-ն է։ Հե, ինդեքսավորումը առած է, չէ։ Հե, եթե, հա, շո, օքի, մեծը ավորումը, շո, ընդհանուր հայտարարի բերենք ու համարի չէ արժեքը գտնենք, հիմա 2-8 բաժանած 2-խորանարդի տալիս է 2-5, եղավ 32, գումարած 2-8-ը 2-4-ի վրա 2-4 տվեց, գումարած 16, 2-8-ը 2-5-ի տվեց 8, ու այսի գումարում ենք, հա, 2-8-ը 2-6-ի վրա 4, միատ էլ գումարած 1, արդյունքում ինչ ենք ստանում, խի ենք 7-ը բաստորը, 7-ը 0-ը էր, չեմ գրեզ 8, մինուս 7 ինդեքսի տակ 0 է ժողոր, 0 անգամ լյուբոյ բան 0 է, դրա համար էլ չեմ գրել, էլի, տենց ես դեմի 2-ն էլ եմ բաստով, օքի, 61, ստացանք 61-ը բաժանած 256-ի, ու ես ամեն ինչը ճիշտ է, մինուս, հիմա ժողոր, դուք կարակ, ես 61 բաժանած 256-ը անեք, կստանաք այսենց կոտորակային տեսք, հա, է, հոշեմ, ստորակ ետով տեսք էլի, բայց կարակ հանգիստ ես տեսքով էլ թողնեք, սա խարը կոտորակային տեսքում ագրված թիվը, ոչ մի խնդիր չկա, նույն ձևի, օրինակ ես 59375-ի համար էլ, այս թվի համար էլ ես կարայի խարը կոտորակային տեսքով թողնեի իրան, հասարապես լինելու էր ես արժեքը, քառորդ պլյուս, դե մի չինչը ասեցի, ինչի վրա բաժանեք, 19-ը 32-ը ճիշտ է, ոբշե, իսկ ավելի կոնկրետ, եթե 59375-ը որ 1000-ի բաժանեք, ստեք կրճատումներ անեք, ստանալու եք 19-ը 32-րդ, հետի վստահեցնում է, մեջ սկասկած մտավ, բայց նա 90%-ով եմ վստահեցնում, հա, կրճատումներն ես ան, օքի, վսյո, հիմա ես քառորդ 19-32-րդ խառը կոտորակը, նույն այս քառորդ համբողջ 59375-ն է, էլի, որ վաբշե խնդիր չկա, երկու ձևով էլ կարակ գրեք, հասարապես եթե տնայինի մեջ օրինակ եղավ 2-ականից 10-ականի ներկայացնում, ստացակ խառը կոտորակային տեսքը թողեք, տենց անցեք առաջ, էլի, բաժանում ոչ մեկ չի պարտադրում անել, մանավանդ որ կարողա դաժեն ենս դեպք լինի, որ 61-ը բաժանեք սովորական հաշվիչով, էլի, բաժանեք 256-ի վրա, ամբողջ թիվը էկրանին չերևայել, էլի, այդ վերջնական արդյունքը էկրանին նորմալ չերևայել, հետի քննության վաղտա, տենց մեկի մոտ եղել, մարդը սխալ էր ստացել, էլի, զուտ կալկուլյատորներ հարամար է քննությունը, այո, այս պահն է, էլի։ Վերևը չի ստացում անգամը։ Խի անգամ։ Որ նշանը չէ ստացում անգամը։ Ինչ անգամ։ Չջոգի, բայց… Հարդպի տեսքը մտացում է ասնում։ Կարդ պլյուս, այս թիվը, հա։ Սի նույն այս թիվն է։ Հիմա եթե այստեղից գնանք հենք օղ, 19-32-րդը նույն այս արժեքն է, իսկ ավելի վստահ որտեղից կարաս լինես, որ այս արժեքն է,
Այն վերևի 59375 բաժանած 100,000-ի մեջ կրճատումներն անես, կստացվի էլի մի բան։ Այսինքն, հիմա թարապես ժողովուրդ, եթե ձեր նավսյակի ասեմ, ով որ վռազա, հա։ Հա, okay. Եթե ձեր տեսակ հիշողության մեջ, հա, տեսակ, որ էքսպոնենտի դաշտում պահված է 1-ից 254 միջակայքի ամբողջ թվային արժեքի կոդ, ուրեմն ձեր հաշվարկները կատարելու եք հես լոգիկայով։ Այդ դեպքում ասում են, որ հիշողության մեջ պահված է նորմալ արժեք, հա, նորմալայզդ արժեք։ Եթե էքսպոնենտի դաշտում տեսնում եք, որ բերեք ստեղ սենց գրեմ, ահա, եթե էքսպոնենտը հավասար է լինում 0-ի կամ 0-ի կոդ, ու 0-ի կոդն էլ սաղ 0-ներն է, էլի, այսինքն էքսպոնենտի դաշտում տեսակ մենակ 0-ներ, դուք էլի ստանալու եք արժեք, հա, ինչ-որ թվային տեսքի արժեք, բայց ինքը ոչ նորմալ արժեք է համարվում, դենորմալայզդ արժեք է ինքը համարվելու, էլի, ինչում նա այդ դենորմալայզդությունը երևում, էլի, դենորմալայզդ, տվյալ թվային արժեքը վեշնի ձգտում է 0-ին, բայց տենց է 0 չի դառնում, հա, ինքը շատ մոտիկ է 0 դառնալուն, բայց 0 չի։ Խոսքը գնում է, եթե էքսպոնենտը 0 լիներ, հա, այս էքսպոզենայի հաշվել, ինչ էր հավասար լինելու, կոնկրետ 4 բայթի դեպքում էքսպոս հավասար կլիներ 0-ի դեպքով, մինուս 127-ի, բանի դեպքում, 8 բայթի դեպքում էքսպո հավասար կլիներ մինուս 1023։ Ինչի համար ենք սենց կներես, ինչի համար եմ սենց ասում, որովհետև էքսպոնենտի մեջ պահված է 0-ի կոդը, եսի մի հատ էլ բայասով, բայասից հանում ենք, ստացվում է կամ մինուս 127 կամ մինուս 1023, էլի, այո։ Ինչ բա, նայ, չէ, հիմա մենք հիշողության միջից տասականի մասին ենք խոսում, էլի, իսկ եթե հիշողությունը նայեցիր, մեջը տեսար, որ էքսպոնենտի 8-ը բիթը 4-ը բայթի դեպքում 0 եղավ, ուրեմն դա վստահաբար ասում ես, որ դա դենորմալայզդ արժեք է, մասնարապես հեսա կասեմ, ոնց ենք հաշվարկներն անելու, դենորմալայզդությունն էլ գալիս է նրանից, որ էքսպոնենտը շատ ցածր թիվ է, մասնարապես դուք ինչ-որ այստեղ այս արժեքների դեպքում ձեր ստացված մանտիսան բազում պատկելու եք 2-ի մինուս 127 աշանով կամ մինուս 1023, ավելի վատ դեպքն էլի, իսկ բազում պատկած 1-ը բաժանած 2-ի 127 աշան, սել միլիարդներ, տրիլիոններ, ոչ եմ, դրանից հետո եկող ինչ-որ տարօրինակ թվեր, լավ ահռելի թիվ, ընդե մեկը բաժանես այդ լավ ահռելի թվին, դու ստանալու ես 0 ու միլիարդած 0 հետո 1, հա, այդտենց ինչ-որ խոսքի թիվ, այսինքն ստացված արդյունքը ձգտում է 0-ին, 0 չի դառնում, սյո, պրիտոմ կարա ձգտի և մինուսների կողմից, և պլյուսների կողմից, դա էլ կախված է սայն բիթից, էլի, մասնարապես այդ դեպքում մի փոքր ձեր թվային հաշվարկներն է փոխվում, ստեղ fraction-ը էլ ոչ թե հավասարա լինում մանտիսա մինուս 1-ի, այլ հավասարվում է հենց իմինը մանտիսայի։ Այսինքն, տեսակ
Դու էքսպոնենտի դաշտը 0-ա, մանտիսայի միջի պարունակությունը հենց տենց դառնում է fraction։ Մանտիսան դառնում է հենց fraction-ին հավասար արժեք։ Այլ կերպ ասած, ստեղ 0-ն էր լիներ սա։ Ձեր մանտիսան լինելու էր սա։ Մենք պլյուս 1-ի մասին մոռանում ենք, էլի։ Մանտիսան սա էր հանդիսանում։ Պրոստե այդ 1-ը ոնց որ չենք ավելացնում, всё։ Հետո ну sin bt power-ով ինքը էլի սա հեշտա իր հետ sin bt-ը էլի հավասար է sin-ին մեկ էլ exp-ը exp-ն էլ ոչ թե հավասարվում է 0 minus bias-ի այլ 1 minus bias-ի всё Իրականում չեմ կարա ասեմ այդ մի հատիկ մեկը ինչ էր փոխում իրանց համար։ Հավանաբար սարքային տեսանկյունից ինչ-որ սխալանքներ կարող լիներ, դրա համար ոչ թե -127 ու -1023 արժեքների մասին է գնում խոսքը, այլ -126 ու -1022 արժեքներ։ Որտեվ մեկ ենք անում, էլի։ Այսի չեմ կարա ասեմ ինչից է գալիս։ Այո։ Չէ, հնարավոր է արտահայտության տեսքը ստանալ, հա, բայց քեզնից ոչ մեկ չի պահանջում խոսքի գտնես 2022 հաշճանը։ Հա? Այսինքն 4 ասած դու ոնց որ ըստեղ ես կարա 2-ի 8 հաշճանը նույն ձևի թողնեի։ Հեշտ էր հիշելը 256-ը գրեցի։ Հիմա եթե օրինակ Մատ կարամ արագ օրինակ ցույց տամ, բայց ոնց որ մի 5 րոպե ուշ եք դուրս գա։ Հա? Դուք ուզում եք։ Հա։ Ու արդեն այն դեպքում որ export -127-ը դառնում է 127-ը, 127-ը։ Հա, էսի զուտ օրինակն էի ցույց տալի, էս բա կարա կմոռանաք։ Դե normalized արժեքի դեպքում ձեր exp-ը հավասարվում է -126-ի կամ -1022-ի։ Նայ։ Դե normalized-ի դեպքում դու bias-ի արժեքը հաստատ ունա, հա, ոչ մի բան չի ազդում իր վրա։ Bias-ը 4 byte-ում 127 է, 8 byte-ում 1023։ Հիմա եթե մենք էքսպոնենտի այս սովորական լոգիկայով թողնենք, հա, դառնալու էր մեր XP-ի արժեքը -127 կամ -1023, ճիշտ է։ Հիմա դե normalized-ի դեպքում, այսինքն եթե էքսպոնենտը 0-ի է, ասում ա այդ սովորական դեպքը չի, դրան մինա էլ, հա, նայի այս սրան։ XP-ի արժեքը գտնելու համար 1-ից հանի բայաս։ Всё։ Այդ ընդամենը։ Հիմա թե խի են այդ 1-ից անում 0-ի փոխարեն, չեմ կարա մանրամաս։ Հասարապես ունենք խոսքի սենց օրինակ։ Որոստե 1, 0, 0, 0, 0, 0, 0, 0, 0, 1, 1, 0, 1. Հիմա ասում է այսի բեր տասական տեսքի։ Ну, ստեղից հելնելով հասկանում ենք, որ այսի denormalized-ը, հաշվարկները պետք է denormalized-ին համապատասխան կատարենք։ Մասնարապես մեր մանտիսան դառնում է հավասար։ Ոնց նշեցինք, ոչ թե 1 plus fraction-ին, այլ հենց իմինը fraction-ին։ Այսինքն 0.1101-ի։ Всё։ Հետո sin-ը դառնում է հավասար sin bt-ին։
Իսկ 1-ի։ Всё։ Մեկել x բնել հավասարվում է -126-ի։ Всё, հիմա կարանք հանգիստ բանաձևը վերականգնենք, դառնում է n-ը հավասար -1-ի 1 աշան անգամ 0.1101 անգամ ստե մի անգամից բազա ստասական տեսքով ցույց կտամ 2-ի -126 աշան էսի հավասարվում է մնում է էսի տասական տեսքի բերեմ ու վերջ էլի մի անգամից ինդեքսավորումը կատարենք ստե դեմից մինուս փակագծերի մեջ էլ 1/3-ին գումարած 1/4 գումարած 1/8 անգամ 1-ը բաժանած 2-ի 126 աշան։ Այս է, էլի, այս 2-ը -126։ Ահա։ Արդյունքում ինչ ենք ստանում։ Ընդհանուր հայտարարի բերեցինք, հարց կա։ Ավայ։ 16։ Ստե 16, ստե մինուս, ովշեմ, 8+4+1, 8+4+1-ն էլ 13։ 13, 16-որդ անգամ 1-ը բաժանած 2-ի 126 աշան։ Всё, ստե մի քիչ սիրունացնելու համար կարանք 16-ը բերենք 2-ի 4 աշան տեսքի, բազում պատկենք, այսինք ցուցիչները գումարենք իրար պրծնիկին։ Արդյունքում կստանանք սա 2-ի 130 աշան, գլխին էլ 13։ Всё։ Այս է, հա, այս էլ դե նորմալայզդ արժեքի տասական տեսք է, էլի պրծա։ Այո։ Ինչ է։ Նայ, ախր Շորթը արժեքները դուք ստանալու եք կախված հիշողությունից, մոռացեք էլի, էսի զուտ արագ հաշվարկ ցույց տվի ձեզ, օրինակ ցույց տվի։ Հիմա եթե մենք խոսանք 4 բայթ հիշողության մասին, էքսպոնենտը հավասարվելու է 1 - բայաս, բայասը 4 բայթում 127 է, դրա համար ստանում ենք -126։ 8 բայթի մեջ եթե խոսենք, ստե 11-ը 0 պետք է լիներ։ Այսինք եթե 8 բայթի դեպքով խոսենք, այսի էլ denormalized արժեք չէր լինելու այս կոդը։ Խի, որովհետև այս բաժանումը տեղի էր ունենալու այստեղից։ Հա՞։ Էքսպոնենտը էլ 0-ի կոդ չէր արտահայտել։ Հիմա 8 բայթի դեպքում էլ բան էքսպոնենտը 11 բիթ, 0 պետք է ունենանք։ Ուրդ է շարունակի։ Ու տակը մնում է -1-ի դեպքը։ Հիմա -1-ի կոդը 4 բիթումով կարասի։ -1-ի կոդը 4-ը բիթում։ 4-ը 1, իսկ 8-ը բիթում։ Իսկ 11 բիթում։ Այսինքն, եթե մեր էքսպոնենտի արժեքը -1, 4-ը 1, 4-ը 1։ Այո։ Այսինքն, եթե էքսպոնենտի դաշտում հիշողությանը նայում եք, էքսպոնենտի դաշտում տեսնում եք բանի մենակ 1 էր, հա, 8-ը 1 կամ 11-ը 1, այս ոնց գրեմ, հա, 1-ը, եթե տեսակ մենակ 1 էր, սա էլի բերելու է հատուկ դեպքի, մասնարապես էսի են -1-ի դեպքին ենք, էլի անդրադար, այս դեպքում ժողովուրդ, դուք ոչ թե denormalized արժեքների հետ եք աշխատում, այլ ուրիշ արժեքներ են, հա, հեսա կտեսնենք ինչ արժեքների մասին է գնում խոսքը։ Քննարկվում է 2 դեպք,
կախված fraction-ից, եթե fraction-ի մեջ բաղված լինի մենակ 0, այսինքն fraction-ը հավասար լինի 0-ի, նշանի bit-ից կախված, այսինքն 20 bit-ը եղավ հավասար 0-ի, դուք կաշխատեք plus անվերջության կոդի հետ. Եթե նշանի bit-ը եղավ հավասար 1-ի, կաշխատեք արդեն մինուս անվերջության կոդի հետ. Այսինքն նայում եք, էքսպոնենտը 1 էր, fraction-ը 0 էր, նշանի bit-ին նայեցիք, կախված դրանից դուք անվերջության հետ եք աշխատել։ Այդ կոդը անվերջության կոդն է լինելու։ Բայց եթե fraction-ը հավասար չի 0-ի, այսինքն, այդ 23 bit-ից գոնե մի հատիկը 0 չեղավ, ուրեմն դուք աշխատում եք նան արժեքների հետ, որը հապավումը բացվում է նոթը number։ Կամ եթե թարգմանենք հայերեն, ոչ թվային արժեք, հա? Այսինքն այս դեպքում մենք կամ ոչ թվային արժեքների հետ ենք առնչվելու, կամ անվերջության հետ։ Всё. Դե normalized-ի հետ вообще էսի չկապեք, էլի։ Всё, էս էլ մինուս 1-ի հատուկ դեպք։ Մինուս 1-ի կոդը ինչ։ Դե այդտեղ նայ, եթե 8-ը bit հիշողության մեջ դու մինուս 1-ի կոդը պահես, ապրվիղ դու պետքա ճշտես, նշանից կախված է հիշողությունը, թե չէ։ Եթե նշանից կախված եղավ, էդ էլ 255-ը չի, էդ էլ մինուս 1-ն է։ Եթե նշանից անկախ եղավ, նոր էդ կոդը կդառնա 255-ի կոդը։ Դե իրականում, եթե դու floating point number-ների համար, հա, ըստ էս IEEE-ի, ֆրաս նայես էքսպոնենտում 8 հատ 1 է գրված, պրիտոմ մենք բայասի գաղափարը խիմը ծրինք, որ մի հատ էլ ընդեղ լրացուցիչ կոդի ստացում կամ նշանի bit-ի առանձնացում չկատարենք, չէ՞։ Այսինքն unsigned նայես հիշողության, կարաս դիտարկես, որ 255-ն է։ 255-ից ելնելով էլ դու կստանաս 128-ի կոդը, էդ էլ քեզի շատ մեծ եյա տալիս, էլի, մեծ էքսպա տալի։ Նրա համար ոնց որ շատ մեծ կողմա գնում, այտենց դրել են պլյուս կամ մինուս անվերջության դեպ։ Մասնարապես ով էլ որ այտենց առնչություն ունեցել է JavaScript-ի հետ, կարող է ինչ-որ այտենց նյուանս դեպքի հետ ծանոթ լինեք, որ ասում են նանը համեմատում են նանի հետ, ու էսի տալիսա ֆոլս, հա, ասում ա սխալա։ Ինչի համար ա սա սխալ, որովհետև նան արժեք ստանալու դեպքերը շատ-շատ են, էլի։ Այսինքն, ասեք երկու դեպքում էլ մենք fraction-ից ենք կախված, հա։ Հիմա fraction-ը 23 bit-անոց հիշողություն էր մեզ տրամադրում 4 byte-ում, այնտեղ քանի հատ կոդ կարամ ստեղծեմ, էսի հարցը։ 23 bit հիշողության մեջ քանի հատ յուրահատուկ կոդ կարամ ստեղծեմ։ 2-ի 23 հաշը։ Հիմա այս 2-ի 23 հաշյան կոդերից մենակ մեկը բանի համար է նախատեսված, անվերջության համար, մնացած սաղ դեպքերը հանդիսանում է նան արժեք, հա։ Երբ որ դուք էլ JavaScript-ով կամ ինչ-որ լեզվով, իրականում C++-ում էլ կարաք նույնը անեք, այնտեղ պրոստը C++-ը լուրջ լեզու է, տենց բաներ չեն անում դեպ, էլ։ Հիմա որ գրում եք նան ընդհանրապես, թարգմանիչ ծրագիրը միանգամից ձեր փոխարեն գեներացնում է հիշողություն մեջնել այս նանի կոդը, էլի։ Հիմա նանի կոդն էլ 2-ի 23 հաշան մինուս 1 դեպք ունի, պրիտոմ նշանի bit-ից կախվածություն չունի, այսինքն ստե էլի 2-ի 24 հաշան մինուս 1-ի մասին է գնում խոսքը, այսինքն նշանի bit-ին էլ չենք էլ նայ, այո։ Հենց հետա, կամայական մի հատ 0-1-ը գեներացնում,
Հիմա երկու հատ կամայական 0-1 էր գեներացնում ու հավանականությունը, որ երկու գեներացված կոդն էլ լրիվ համընկնելու է, հավասարա սրան էլի։ Այսքան է հավանականությունը։ Այդ էլ են ռաշիոն արի։ Այսքան տոկոս ավելի կոնկրետ։ Հիմա տենց խելացի մարդիկ ռաշիոն են արի, որ կարա լինի դեպք, որ ինչ որ մեկը նանը համեմատի նանի հետ գործանելու փոխարեն։ Հա։ Ու բանը ստանա true, հա։ Որպեսզի հիմա այդ մարդը դուրս չգա, որ շատ վիզուն չի կա, այլնի գլուխը գովա բան, ման։ Թարգմանի ծրագրերը միանգամից նան համեմատում նանի հետ, այդ դրա տակ միանգամից false-ը տալիս են, քաշվում են մի կողմ, էլի, այլ ոչ մի թվային արժեք էլ չեն գեներացնում։ Կոնկրետ essence դեպքում, հա? Թեթև օպտիմիզացիա։ Զուտ, որ ինչ-որ տարբեր մարկանց մոտ տարբեր դեպքեր չառաջանա։